2015 թվականին LG ընկերությունը ներկայացնում է շուկայում առաջին երկու անկախ թմբուկներով աշխատող Twin Wash լվացքի մեքենան։ LG ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest կարդն անվճար, զանգահարելով 060 540 540։ Բարև ձեզ, բարեկամներ, ուրախ եմ ողջունելու բոլոր մեր ուկնդիրներին։ Գիտեք, սովորաբար ընդունված է ասել, որ երկու շաբթին ծանր օր է, իհարկե դա այդպես է, բայց բաց TV-ի համար չկան թեթև օրեր։ Մեզ համար բոլոր օրերն էլ դժվար են, ծանր, որովհետև մենք ամեն անգամ առիթ ենք ունենում եթերում, այն էլ ուղիղ եթերում առնչվելու այնպիսի ահավոր, հրեշավոր հանցագործությունների հետ, այնպիսի անարդարությունների հետ, որ հավատացեք միշտ չէ, որ կարողանում ես քեզ տիրապետել։ Այսօր մեր տաղավարում մենք հյուրընկալել ենք մի իսկապես միանձն անձնավորության, արցախյան պատերազմի ազատամարտիկ, պահեստի փոխգնդապետ Սամվել Մկրտչյանին։ Բարև ձեզ, պարոն Մկրտչյան։ Բարև ձեզ։ Անկեղծ ասած, շատ ուրախ եմ, որ եկել եք մեր տաղավար, որտեղ երբ տեղեկացա ձեր պատմությանը, պարզապես ինչ-որ տեղ նաև ապշեցի, որ այդ ամենից հետո չեք չարացել, շարունակում եք հավատալ, որ այնուամենայնիվ պիտի արդարությունը ախտանակի։ Բայց մինչև մեր խոսակցության թեմային անցնելը, ես ուզում եմ հակիրճ մեր հեռուստատեսողներին ներկայացնել, թե ով է այսօր մեր տաղավարում հյուրընկալվել։ Եվ այսպես փոխգնդապետ Սամվել Մկրտչյան, 1990-94 թվականին նա մասնակցել է Արցախի ազատամարտին, 92-ին ծանր վիրավորվել, բայց ապաքինվելուց հետո նորից վերադարձել է ռազմադաշտ։ Դեռ 1994 թվականին պարոն Մկրտչյանին ՀՀ վարչապետի կողմից հանձնվել է շնորհակալագիր, Հայաստանի Հանրապետության և Արցախի նախագահների կողմից նա պարգևատրվել է արիության և մարտական ծառայության մեդալներով։ Բացի այդ, Սամվել Մկրտչյանը ստացել է նաև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյան և Գարեգին Նժդե մեդալները։ 2008 թվականի սեպտեմբերին սուրացրվել է։ Եվ ամենակարևորը, որ ունի հրաշալի ընտանիք, պարզապես իսկապես մի շատ գեղեցիկ հայկական ընտանիք, 3 զավակ, 3 թոռ, և նորից եմ կրկնում այն ահավոր պատմությունը, որին ես տեղեկացա, որին քիչ հետո դուք եք կտեղեկանաք, ցույց է տալիս, որ իսկապես մարդ պիտի շատ վեհանձն լինի, որ կարողանա այս ամեն ինչին դիմանալ։ Իսկ պատմությունը հետևյանն է, դեռ 1991 թվականին Խորհրդային Միության փլուզումից հետո Մկրտչյանների ընտանիքին Շենգավիթի կոնտենտեսյան հողատարածքներից տրամադրվել էր 4000 քառակուսի մետր հողատարածք, և փաստորեն մոտ 29 տարի անընդմեջ Սամվելը մշակել է այնտեղ հիմնել պտղատու այգի, և բարեխղճուրին միշտ կատարել է հողի և ջրի հարկերի բոլոր մուծումները։ Բայց, ինչպես շատ հաճախ է լինում, հանկարծ հայտնվում են մարդիկ, և այսպես հայտարարում, «Էս սարնիմն է, էս ծառնիմն է, էս ուվ եկել տիրացել թակուն»։ Եվ ովքեր են այդ մարդիկ? Նախկին ռեժիմի կարկառուն դեմքերի, այսպես ասած, ներկայացուցիչները, որոնք պարզվում է, որ դեռ 10 տարի առաջ գնել են այդ հողատարածքները, և հիմա եկել են ասում են, «Պարոն Մկրտչյան, դուք ազատ եք այգին, դուք այն մշակել եք, դարձրել կարգին այգի, պտխատու, ծառատենք, ծառատեսակներով խնամված, ավելի լավ կլինի, որ դուք պատմեք այդ պատմությունը»։
ինչպես սկզբից, այսպես ասեմ։ Բայց գիտեք ինչ, որպեսզի մեր հերոստատորներ ինչ որ բան ավելի պարզ լինի, առաջարկում եմ նախ դիտել մեր պատրաստած առաջին տեսանյութը, հետո մենք շարունակենք։ Չէ՞ կարող։ Չէ։ Դե ուրեմն խնդրեմ։ Ազատամարտի 26 Մկրտչյանը Սովետ Միության փլուզումից հետո հողատարածք էր ձեռք բերել, որը տարիների ընթացքում վերածել էր Պտղատու այգում։ Օրեր առաջ նրան տեղեկացրել են, որ շուրջ 10 տարի առաջ այդ հողատարածքը գնել են, և փաստորեն նրան տեղյակ չեն պահել այդ մասին։ Հիմա Մկրտչյանին հորդորում են ազատել տարածքը, քանի որ սեփականատերերը պատրաստվում են քանդել այգին և տեղում կոմերցիոն նպատակի ծառայող շինություն կառուցել։ Բոլորը ստեղ ծորենի դաշտ է եղել։ Այս ուռենիները տեսնում եք, 80 հատ ուռենիներ, ասենց 120 մետր ճակատով գնում է։ Էս բալենիներն են, նույն ձևով գնում է։ Բոլորը ստեղ անապատ էր։ Մենա ջրի փող են ուզի, ես գնացել եմ, որ հողի հարկմուծեմ, ինձ ասին հաշվի համար չկա։ Հա, փակ այդ համարը։ Մենակ ջրի վարձն է։ Հա, ջրի վարձը սեզոնին 3 ամսվա համար 50,000 դրամ։ Այսօրվա վիճակով մուծում են 5,000 դրամ էլ էս արդեն կանխավճար քնքնից կտրոններն ունեն։ Լրիվ կտրոնները, այն ինչ օրինական դաշտում է, ամեն ինչը ես ունեմ։ Ես էլ աշխատում էի, ծառերն էի եկում, ձեն տվեցին, դուրս եկա, տեսա երկու հատ անծանոթ տղեր։ Հա։ Մեկը ներկայացավ Գագոնին, մեկը ասեց, որ մենք էստեղ հող ունենք, ես մեր սեփականությունն է։ Ասի ոնց կլետի, ես նոր եք, Եֆանից, բայց 10 տարի է, նոր եք գալիս։ Դե հա, ստեղ չենք էլ, հիմա սենց էր հարմար, հա։ Եսի թողեք գնացեք, դուք ստեղ ոչ ինչը չունեք։ Բա ինչի տենց կոպիտ, բասի բա եկել եք, ասում եք ես իմ հողն է, ընձնենք իմ հողն եք, ուզում խլեք, ուզում եք ինչա, ձեզ շոյեմ, հա, միատ էլ պատի տամ նոր գնաք, թողեք գնացեք, գնացին, դրանից հետո անցավ ևս երկու հոգի եկան, երևի մի երկու շաբաթ առաջ կամ երեք, բա մենք ենք, ովշեմ տերը, ասի պտի ազատեք այս տարածքը ամբողջովին, սկսած ստեղից, մինչև էլ որ ցույց տվեցին։ Երկրորդ անգամ, որ հանդիպեցինք, հեռախոսի մեջ նկարած ցույց տվեցին, որ բան է, հա, վկայական էր, բանի անունով, այդ Արտաշատ Սիթի, հա, այդ սպանդ գյուղ մղչան հասցեն, այդ սպեի անունով էր, հա, որ հետի գնելա Արտաշատ Սիթին Պողոսյան Գագոյի միջոցով, համենայն դեպս ես տենց իմացա, հա, Արտաշատ Սիթին գնելա 2004 թվականին, չէ, 2010 թվականի օգոստոս ամսին։ Շարունակում ենք ծրագիրը, ինչպես ասացի, Պայեստի փոխգնդապետ Սամվել Մկրտչյանն է մեր տաղավարում։ Պարոն Մկրտչյան, մենք արդեն և մեր ունկնդիրները որոշակի պատկերացում ունեն։ Այ դուք խնդրում եմ ձեր մեկնաբանությունը։ Մի փոքր լրացում անեմ, ես 92 թվականից մինչև 2004 թիվը ներառյալ հողի հարկերը վճարել եմ։ Ուղղակի որ 2004 թվականին պայմանագիրը ավարտվեց, վարձակալության պայմանագիրը, հաջորդ տարի, որ արդեն գնացի վճարելու, ասին հաշվի համարը փակվել է և այսուհետև այլևս չեք վճարելու։ Ու դա ոչ միայն ինձ էր վերաբերվում, այլ ամբողջ ժողովրդին, որովհետև այդ հողերը միայն հողը, միայն ինչ չէին տվել, այդ կոլտնտեսության հողերն էին, բաժանվել էին բնակիչների վրա ու նրանք նույն ձևով էլ մշակում էին այդ հողերը ու վճարում էին հարկերը։ Հողի հարկը փաստորեն պայմանագրի լրանալուց հետո վարձակալության 2000 մինչև 2004 թիվը կանոնավորում ուծել եմ ջրի հետ միասին, իսկ 2005 թվականից թողեցին միայն ջրի հարկը, որը առ այսօր մուծում եմ, որևէ խնդիր չկա, տարեկան գումարով մուծում եմ։ Իսկ ինչ վերաբերվում է պայմանագրին, այդ սկզբից որևէ պայմանագիր չէին կապել։ Ուղղակի 91 թվականին ժողովրդը ըստ իրենց դիմումների հավաքվեցին կոլտնտեսության պատկան մարմինները, արդեն որոշված էր ումը որքան հող հատկացնեն, չափում էին այդ հողերը, հա, ու ցցերը խփում էին, ասում են՝ բարով վայելես, ձեռքը բռնում էին, բարով վայելես, ըտենց
միայն հարկ ենք մուծել։ Իսկ արդեն 98 թվականին թաղապետարանը, այն ժամանակ թաղապետը Մարտին Սարգսյանն էր, իդեմս թաղապետի կնքվեց վարչակալական պայմանագիր, որը կարող եմ ցույց տալ։ Հասկանալի, լավ։ Այդ վարչակալական պայմանագիրը մինչև 2004 թվի դեկտեմբերը գործողության մեջ էր, ուժի մեջ էր։ Հա, եւ ըստ դրա էլ մենք մեր աշխատանքներն անում ենք հողի վրա։ Ես կոնկրետ սկսեցի ծառատուն կանել։ Սրոյից այգի իմնեցիք։ Դե տվեցին այդտեղ մի մասը ծորենի դաշտ էր, մի մասը անապատ էր, ընդհանուր առմամբ ջուրը չէր էլ բարձանում այդտեղ, լրիվ անապատ էր, որևէ բան չէր աճում։ Հա, ես որ սկսեցի ոռոգման համակարգը կարգավորել, իմ եկող այդ հողամասի ոռոգման համակարգը, իմ ուժերով, որևէ մեկին ես ոչ օգնության եմ դիմել, ոչ բան եմ արել, իմ միջոցներով ոռոգման համակարգը կարգավորեցի, սկսեցի ջուր բերել։ Ջուր որ բերեցի, արդեն անջրտի մասն էլ, որը ընդհանրապես ջուրը չէր բարձանում, այդ մասն էլ սկսեցի ոռոգել ու ծառեր էի տնկում։ Վերջը ծառերը տեսա, որ ջրի հարցը լուծվեց, որոշեցի այգի գցել։ Այգի գցել, սկզբից այդքան էլ, ասենք, չէի մտածում մեծ այգի լինել, դե ասում եմ ծառերա, թող լինի ծառը բնության համար, մեզ համար, բայց հետո ամբողջովին ամբողջ տարածքը արդեն մոտավորապես էտի 2005-6 թվականներին արդեն այգի էր, պտղատու ծառերով այգի էր, ամբողջ դեռ ավելին, մոտ մի 5000 մետր, մի քիչ էլ դնդեք կողքերը, որ ջուրը, որտեղ ջուրը հասնում էր, ես այնտեղ ծառ էի դնում, խնամում էի, այդ ծառը արդեն տարիների ընթացքում աճում էր, այդպես մի դրախտ այգի հիմնեցի։ Եվ ամենակարևորը, շատ սիմվոլիկ էր, որ այգին նաև նվիրել էիք ոնց որ ձեր զոհված ընկերներին, ազատամարտիկներին։ Ուրեմն այգին, որ սկսեց գեղեցիկ տեսք ունենալ, ինքս ինձ մտածեցի, որ այդ Երևանում օրինակի համար այսպիսի պտղատու այգի գոյություն չունի։ Առաջի հերթին մտածեցի, որ կարելի է նաև սա զբոսայգի անել, որովհետև անմիջականորեն ինքը հարևան էր Շիրակի փողոցի, հենց կից էր, մարդիկ գալիս էին, իջնում էին, ես իրանց հրավիրում էին ներս, ասում էի արեք, ջուր էի տալիս, հետները զրուցում էի ու իրանց դուրը շատ էր գալիս, հիանում էին այգով։ Հետո ասեցի, որ լինելով ազատամարտիկ, ես այգին ազատամարտիկների անունով է, ու ես ժամանակ կգա կդիմեմ քաղաքապետարանին կամ թաղապետարանին, որ անուն դնի հենց ազատամարտիկների անունով էլ կոչվի, քանի որ ինքս էլ ազատամարտիկ եմ։ Հետո որոշեցի, որ ծառերն էլ կարելի է արդեն զոհված մեր ընկերների տղերքի անունով անել։ Հա, բայց այդ վերջի տարին, վերջի ամիսին մարդ կթա ընկերներից մեկն ասեց այդ նշանները, բիրկա, ոնց հայերեն։ Այո։ Այդ նշաններից ասեց, դու նեղություն մի քաշի, ես մի հատ ծանոթ ունեմ, նրանք խնդրենք կանի անուն ազգանուններ, բան կտան, կպատրաստենք, այդպիսի տրամադրվածություն արդեն գործողություններ պիտի անենք, ու մեկ էլ հայտնվեցին հողի այդ տեր կոչվածները։ Հողի ամբողջ այդ իմ նպատակները, ամբողջ իմ այդ արածը արդեն, չգիտեմ, մտածեցի, թե ոնց պիտի լինի, ինչ պիտի լինի։ Հայտնվեցին, ասեցին, որ այս տարածքները մերն է, Արտաշատ Սիթի ՍՊ-ին է, 10 տարի առաջ գնել ենք, ու… Բա որտեղ են այդ 10 տարիներին։ Դե ես այդ հարցը տվի իրանց, ասի, բայց ուր էիք, բա դուք մինչև հիմա, ու անցյալ տարի իրանք հայտնվեցին, ապրիլ ամսին։ Այո։ Հա, ասի, բա տղերք, ես մինչև հիմա դուք ուր էիք, գոնե մի օր գայիք, մի բան ասեիք, որ իմանայինք։ Դե ասում է, էստեղ չէինք, Ռուսաստան էինք, համ էլ սենցը հարմար եղե։ Հա, էլի, մենք մերն է, էլի։ Հա, դե ես էլ ասի… Ու ներկայացուցիչներն էինք։ Ուրեմն Արտաշատ Սիթին, որ սկսեցի արդեն հետաքրքրվել, թե ովքեր են ընդհանուր առմամբ, ինչ է իրենց ներկայացնում, ովքեր են այդ Արտաշատ Սիթին, ու պարզվեց, որ Արտաշատ Սիթին ՍՊ-ը, գյուղ Մղջանում ագրանցված, այդ ՍՊ-ի հիմնադիր տնօրենը
նախկին ազգային ժողովի նախագահ, նախկին վարչապետ Հովիկ Մուկ Աբրամյանի կնոջն է, պատկանում նա է հիմնադրել սեփականատերը Ջուլիետա Աբրահամյանն է, եւ նրանք են այդ գործողությունները կոնկրետ հիմնադրումից մի 6 ամիս հետո, 7 ամիս հետո եկել եւ իբր թե աճուրթով, ճակերտավոր աճուրթով այդ տարածքները գնել։ Ու ո՞վ։ Բալավ, այդ աճուրթին դուք տեղյակ չէիք, չէիք մասնակցում։ Ուրեմն երբ որ 2004 թվականի դեկտեմբերին ավարտվեց վարչակալական պայմանագիրը, ժողովրդի մոտ, օգտագործողների մոտ ինչ որ խոսակցություն սկսեց գալ, որ այս հողերը կարող է մեր ձեռքից վերցնեն։ Մենք դիմեցինք թաղապետարան այն ժամանակ, մեր ծանոթներին, թաղապետարանի աշխատողներին համապատասխան, որ ինչու նոր պայմանագիր կապեք։ Մեզ բանավոր, դա բանավոր է բոլոր եղը։ Մեզ նույնպես բանավոր պատասխանեցին, որ գիտեք ինչ, մի քիչ համբերեք, այդ հողերի հարցը կառավարությունը պիտի որոշի։ Այո։ Տեսնենք ինչ է լինելու։ Հիմա մենք առայժմ չենք կարող ձեր հետ որևէ պայմանագիր կապել, որևէ գործարք անել։ Համբերեք, տեսնենք։ Հենց մի նոր բան եղա, մենք ձեզ կասենք։ Ու դուք ըստ այդմ արդեն կշարժվեք։ Համբերելը 2005 թվականին անցավ, եկավ 2006-ը, նորից դիմեցինք էլ, ախր ինչ է լինում, համբերեք։ Նույն պատասխանը։ Փափուկ վարչի տարբերակ։ Հա, համբերեք։ Բայց որ ասեմ, որևէ մեկ ինչ որ նեղացնում էր կամ ինչ որ ոտնձգություններ անում, որ բան այդպես բան չկար։ Մենք մեր հողը մշակում ենք, ես իմ այգին էի մշակում, մնացածը իրանց այգին, իրենց հողերը, որևէ խնդիր չկար։ Ոնց ստացել էինք այդ ձևի, այդ նույն ձևով վճարումները կատարում ենք, իհարկե հողի վճարումը չենք անում, որովհետև հաշվի համարը փակվել էր, ոռոգման ջրի վճարումը կատարում ենք ու տնորինում ենք մեր հողերը։ Բալավ, այդ աճուրդը երբ առաջին անգամ ջրի երերվեց։ Ուրեմն, որ դուք անտեղյակ էիք։ Ահա։ 2008 թվականին ես դիմեցի, արդեն անհանգստանում էի, արդեն որտեղ ժողովրդի մեջ շշուկներ կար, որ մեզ այս հողերից քշելու են, այս հողերը վաճառելու են եւ այլն մեր ձեռքից խլելու են, այդպիսի շշուկները արդեն ավելի հաստատ էին դառնում ու ավելի շատ էին գալիս։ Երկու այդ շշուկների տակ տենց անհանգստացա, անձամբ ես, հա, իմ մասին եմ խոսում, մի հատ նամակ գրեցի, հա, դրանից առաջ արդեն թաղապետարանն ասել էր, որ էլ մեզ մի դիմեք, այս հողերը փոխանցվել են քաղաքապետարանի ենթակայության տակ, մենք էլ այդ հողերը գոր չունենք, ձեր բոլոր հարցերը քաղաքապետարանի հետ պարզեք։ Դե ես էլ վերցեցի, դիմում գրեցի որպես ՀՀ քաղաքացի, նկարագրեցի, որ ես այսպես, այսպես, մինչև հիմա մշակում եմ, այգի եմ սարքել եւ այլն, հա, ինչ որ կա, սա էլ վարչակալության պայմանագիրն է, ճիշտ է, ավարտվել է ժամանակը, բայց եղել է այդ պայմանագիրը, այդ մուծման կտրոնները քսերոքս արեցի, կպցրեցի, ոռոգման կտրոնները նույնպես, ու խնդրեցի, որ վարչակալությունը նորից, նոր վարչակալություն կամ հինը բանանեն, երկարացնեն, ընդ որում պատրաստ եմ նաև այն չվճարված տարիների վճարն էլ անել, եթե նոր վարչակալություն է, հա, ընդառաջեք այդ հարցում։ Ուրեմն քաղաքապետարանից պատասխան եկավ, որ այդ պայմանագիրը, որ ձեր հետ կապված է, դա առ ոչինչ չա, հենց այդպես։ Կա այդ պատասխանը, այս այդ։ Այո, այո, պարզ է, ես նայել եմ թղթերը։ Հա, առ ոչինչ չա, քանի որ դա նոտարական գրանցում չի ստացել եւ կադաստրում չի ֆիքսվել, կադաստրով չի։ Հետեւաբար մենք հիմքեր չունենք ձեր դիմումին ընթացք տալու։ Այդ մեկ այդպես անցավ, դե լավ ասեցի, ես անձ եմ, մի քիչ էլ բան է, ճիշտ ասած մի էլ ընկեր ունեի, մարտական, այն ժամանակ նախագահի աշխատակազմում էր աշխատում, Սերժ Սարգսյանի, հա, խնդրեցի նրան, ասի, օգնի էլի, ասի, ես դիմում եմ գրել այս հարցում, ինձ մերժել են, մենք փորձենք որպես ազատամարտիկ քերես նախագահի աշխատակազմով գա, միգուցե մի այլ լուծում տան։
Այսպես դիմում գրեցի, ասեց եղավ։ Հա, գրի։ Նախագահի անունով, այն ժամանակ Սերժ Սարգսյանի անունով դիմում գրեցի, նկարագրեցի նույն բանը, ինչ որ արել եմ, ազատամարտիկ եմ եւ այլն, վերջը, սենց ա վիճակը, խնդրում եմ վարչակալությունը կամ երկարացրեք, կամ հնարավորություն տվեք սեփականացնելու, ինչ հնարավոր բաներ կա։ Այդ նամակը նախագահի աշխատակազմից գնացել էր նորից քաղաքապետարան, այս անգամ քաղաքապետարանից մի քիչ ավելի խիստ ու հանդիմանական տոնով պատասխանը եկավ, որ պարոն Մկրտչյան, կրկին անգամ ձեզ հայտնում ենք ու նույն բանը, որ այդ պայմանագրերը ձեր հետ այդ առ ոչինչա, մենք որևէ հիմք չունենք ըստ այդ պայմանագրի կամ վերջը ձեր գրածի մենք այդ որևէ գործողություն գործար ձեր հետ կատարելու։ Դրան էլ բան եղա, լավ, ասի սենց, հա, դիմեմ պաշտպանության նախարարին, այն ժամանակ Սեյրան Մոհանյանն էր, ես էլ ծառայում էի, ինձ լավ էր ճանաչում ինքը որպես ազատամարտիկ, պատերազմ անցած սպա, հարաբերություններս նորմալ էր, ու վերջը հնդրեցի նախարարին, պաշտպանության Մոհանյանին, ներ միջամտել այդ հարցում, էլի, հա, ու ասի, որ խնդիրներ են արդեն ստեղծում, էլի, հա, լսել եմ, որ ինչ-որ աճուրդի են դրել, միավորել են մեծ արդեն ուրիշ հողակտորների մեջ, բան, տենց բաներ են անում, հա, բայց ես իմ այգին ուզում եմ, այգիս եմ ուզում, էլի, պահեմ, ախր չի լինի տենց, ու նախարարը միջնորդեց, հա, այն ժամանակվա քաղաքապետին, Զախարյանին, կա, միջնորդությունը, որ պարոն Զախարյան հաշվի առնելով այս մարդու այսքան ծառայությունները եւ այլն, խնդրում ենք ընդառաջեք, էլի, կամ վարչակալությունն ավելացրեք, երկարացրեք, կամ էլ սեփականաշնորհման հնարավորություն տվեք։ Ու դից եկավ պատասխան նախարարին, որ պարոն Օհանյան, 2006-ից 2020 թվականի Երևանի զարգացման ծրագրի մեջ, որը հաստատվել է 2005 թվականին կառավարության որոշումով, այդ ծրագրի մեջ այլևս Երևան համայնքում, Երևան համայնքում գյուղ նշանակության հողեր գոյություն չունի, հողի կատեգորիան փոխվել է, հետևաբար մենք չենք կարող իրախնդրանքը կատարել, մենք դա դնելու ենք աճուրդի, դնում ենք աճուրդի, թող ինքն էլ ընդհանուր հիմունքներով այդ աճուրդին մասնակցի, այսինքն նրան էլ մերժեցին։ Դե ես էլ ասի, դե եթե նախարարին էլ պաշտպանության մերժում են, էլ ում դիմեմ։ Պարզ է, լավ, դրեցին աճուրդի, պիտի դնեն, հիմա մինչ դրամացին խոսել է, կարճատև պարզապես 10-12 վայրկյան դատար, գովազդային հոլովակ և շարունակենք, խնդրեմ։ 1912 թվականին Էլեկտրոլյուքս ընկերությունն արտադրում է աշխարհում առաջին կենցաղային դյուրակիր փոշեկուլը։ Շվեդական Էլեկտրոլյուքս ընկերության պաշտոնական գործընկեր Վեգա։ Շնորհակալ բարեկամներ, մեր տաղավարում ազատամարտիկ Սամվել Մկրտչյանն է։ Պարոն Մկրտչյան, աճուրդը եղավ, դուք տեղեկություն ունեիք, եւ որ թվականին է դա եղել։ Ուրեմն 2008 թվականին փաստորեն աճուրդ եղավ, հա, աճուրդին բաժանել էին այդ ամբողջ հողատարածքը, մեծ-մեծ հողակտորների, այսպես իրանց լեզվով ասած լոտերի, այո, ամեն մեկը մոտավորապես մի 15,000 քառակուսի մետր տարածքով և մի վիթխարի գին էին դրել նախնական, ասեն 300 միլիոն դրամ, կա այդ թղթերը։ Այդ նայում ես այդ հաճուրդին, նախ այդ հողը այդքան մեծ, 15,000 հեկտար ու կես հող, երկրորդը գինը, հա, այդ մի ամսվա հաճուրդը տեղի չունեցավ, որովհետև ասեցի, ինչ գներ էր և ոչ ոքի պետ չէ, հետևում էի։ Երկրորդ անգամ աճուրդ դրեցին, մի փոքր գինը իջացրել էին էլը, երկրորդ անգամ որ դրել էին, բայց էլը բարձր գին էր, ասենք, մոտավորապես երևի մի 270 միլիոնի կարգի, տենց ասեմ, էդ էլ անցավ, ոչ ոք չդիմեց, ես հետևում էի, այդ բոլորին հետևում էի, հա, քանի որ իմ հողակտորն էլ այդ լոտերից մեկի մեջ էր գտնվում, հա, երրորդ անգամ դրեցին աճուրդի, նոյեմբեր ամսին, 2008 թվականի նոյեմբեր ամսին, եւ դա եղավ վերջին աճուրդը։ Այնտեղ արդեն այդ վերջնական 2008 թվի աճուրդի մեջ եղավ ուրեմն
նույն 15000 մետրը մնացել էր, գինը իջել էր, դարել էր 230 միլիոն ՀՀ դրամ։ Դա էլ տեղի չունեցավ։ Աճուրդը, այդ մի աճուրդն էլ տեղի չունեցավ, տարին փակվեց, վերջացավ, հա, ու հետաքրքրվեցինք, ասին, չի լինի աճուրդ, ուրախացանք, եւս ավելի ուրախացանք, որ արդեն հաջորդ տարի իմացանք, որ Երվան Զախարյանին գործից հանել են։ Այդ քաղաքապետ ինքը չի, ասենք պրծանք, մեր հողերը ուրեմն մնաց։ Այլևս էլ աճուրդ չի լինի, իրան էլ հանել են, դե աճուրդի գլխավոր այդ գործոնը ինքն էր, այդ բոլորն ինքն էր արել, այդ ժամանակվա քաղաքապետը, Երվան Զախարյանը։ Հանեցին, ասենք ավարտվեց, գնաց, ու տենց վերջացավ այդ աճուրդի մասին խոսակցությունը։ Ու մեկ էլ 2019 թվին եկան այդ տղերքը, բաժմա աճուրդ են արել։ 2010 թվին աճուրդ են կարել, աճուրդ է եղել արդեն Բեգլարյան Գագոյի ժամանակ։ Այո, այո։ Արդեն Բեգլարյան Գագոյի ժամանակ, ու մենք գնել ենք այդ։ Իսկ աճուրդ որի մասին ոչ ոք չգիտի։ 2010 թվականի մասին ընդհանրապես բացառվում էր, որտեղ ասեցին նրան, որ հանեցին, արդեն բան եղավ, որ այդ թողերին ձեռք չեն տա, այդպեսի խոսակցություն էր, նրան էլ հանել են այդ գլխավոր դերակատարին հողերի վաճառքի։ Մենք էլ հանգստացանք, մեր գործին էինք էլ։ Դե բայց պարզվում է, թե ինչ է եղել, հասկանալի է։ Մենք դիմեցինք, կոլեկտիվ դիմեցինք, որ սեփականացնեն եւ այլն։ Հա, ինչ է վարչակալություն կամ տան, այնտեղ էլ չգրեցին, որ աճուրդ է եղել, բան։ Ուղղակի օբշի ձևով մերժեցին այդ ձեր դիմումները, նույն բանը, պատասխանը, ամյանի ստորագրությամբ, այդ ամբողջ պատասխանները եկել է ամյանի այնտեղ այդ վարչության պետը, այդ հարցերով, ամյանի ստորագրությամբ, որ նույն այդ ձեր այդ պայմանագրերը առ ոչինչ են, եթե աճուրդներ լինի, բայց աճուրդի մասին խոսք չկա։ Չէ, գրումա, եթե աճուրդներ լինի, կտեղեկացվում են, այսինչ, այսինչ միջոցներով, վсё, բայց որ աճուրդ է եղել արդեն, ինչ որ վաճառքն է, որևէ խոսակցություն չկար, որևէ անգամ ինձ կոնկրետ չեն ասել կամ որևէ մեկին, որ այս հողատարածքները գնված է։ Արժե։ Դե, հասկանալի է, ծածկադմբոցի քաղաքականությունը եւ ոնց էլ ասում են, առնետները իրար մեջ բաժանել են դա, բայց դա չի կարևորը։ Դուք ստեղծեցիք մի հրաշալի այգի, որը հետո հրեշավոր կերպով պարզապես ոչնչացվեց։ Մենք հիմա մի տեսանյութ ենք դիտում եւ վերադառնում տաղավար, թե ինչպես են ձեր այգին այդ Արտաշած Սիթի կոչեցյալ ՍՊ-ի ներկայացուցիչները ոչնչացնում, հանցագործություն, ոնց կարելի էր այդ 10-ամյակներ տկած ծառերը այդպես անխնա ոչնչացնել։ Խնդրեմ հիմա, բերքը վրեն են էլ, խնդրեմ հիմա մենք այդ տեսանյութը դիտենք ու վերադառնանք տաղավար։ Ես էլ ինձ մար ապրել, ես ինձ մար ամենախայտառակ վիճակն ավոր, ես հող եմ, հողեր եմ գրավել, ես այսօր երկրի իշխանավորները նստած չեն կարեմ այդ հողերի արձանուցել, ամբողջ աշխարհը, իսկ ինձ մի կտոր հողն են իմ ձեռից, ինչ որ մի Արտաշած Սիթի եկել է տանի, որը մկան է կնգա, ես իմ ինչներն են նրանց, ինչ գործ ունեք դուք ստեղ, ինչ գործ ունեք, քիչ ազեր ունեցվածքը, լապեցի գերակ ամբողջ երկիրը,
Ես վաղ ինքնահերգի մի հատ էստեղ բան եք ապ։ Ինքնահերգի բենզինը դեսել եմ վրես վառեմ, մի մասեք։ Ես հիմա էլ կան է, ուղակի չկա այդ միջոցները։ Գիտե մեկնաբանությունները ավելորդ են, որտեվ սա իսկապես հրեշավոր հանցագործություն է։ Ինչպես կարելի է պտղատու այգին այսպես ոչնչացնել օրը ցերեկով։ Չգիտեմ, պարոն Մկրչյան, ո՞նց եք դիմացել։ Անկեղծ ասած, ես կարող էլ ավելի սուր միջոցների դիմեի, բայց սա պարզապես հրեշավոր հանցագործություն է, ախր սրանք մարդկային ոչինչ չունեն։ Ոնց կարելի էր գնալ այդ քայլին։ Նորից վերապրեցի այդ օրերը։ Կարողանում եք ներել։ Չէ։ Նրանք ինձ համար թշնամի են։ Իսկ ես նոր իշխանությունների, նոր քաղաքապետին չեք դիմել։ Ես դիմեցի նրանց գալուց հետո, որ եկան իրենք իրենց մասին արդեն իմացում տվեցին, վերջը հասկացա, որ ինչա կատարվել 10 տարի առաջ, հա, ես դիմեցի, դիմել եմ քաղաքապետին, առաջինը դիմեցի քաղաքապետին, հա, դե բաց գրեցի, ով եմ, ինչ եմ, պատմությունը գրեցի, հա, ու խնդրեցի, որ ասեցի, ես այդ այգին նվիրում եմ Երևանին, երևանցիներին, մենակ արգելակեք այդ բարբարոսները հանգարց այգին չոչնչացնեն, ես նվեր եմ տալիս։ Պաստորին, մեկ տարի առաջ ոչնչացվեց այգին։ Այգին ոչ, այդ իմ գրելուց հետո, ես ասեցի, այստեղ կա քաղաքապետին դիմումը, ես ունեմ այստեղ, որ գրել եմ, խնդրել եմ, որ ես դա փոխանցում տալիս եմ Երևանին, պարոն քաղաքապետ, մենակ արգելակեք այդ, արդեն մտքովս որ անցնում է, չգիտեմ, մի կանխագուշակում ունեի, որ այգին խիստ վնասվելու է, որ մենակ հանգարց այդ բարբարոսներն այգին չոչնչացնեն, հա, ուրեմն քաղաքապետից պատասխան եկավ, որ այդ տարածքները ես ինչ թվին արդեն վաճառված է, որ արդեն գիտեի, հա, աճուրդով վաճառված է, իսկ որ այգին ասել էին նվիրում են բան, ոչ մի բառ այդ մասին, բացարձակ, ուղղակի գրված էր, որ այդ տարածքները վաճառված է, կա, այդ բոլորը կա այդ բաները, սարսափելի բան է, ես ասում եմ, նույն ամյանի ստորագրությամբ, նույն ամյանի գրելով, իմիջայլոց ամյանը այդ նույն ռեժիմին ծառայել է, հիմա էլ է լավ աշխատում, իրան շատ լավ ազգում, և ինչքան էլ այդպես բաներ, էդի մեկ, ես դիմեցի վարչապետին, տեսա, որ նույն մարդիկ են, նույն գործողությամբ, դիմեցի վարչապետին նույն խնդրանքով, որ պարոն Փաշինյան, սենց վիճակը արվել, ես այդ այգին նվիրում եմ Երևանին, երևանցիներին, միայն արգելակեք այդ բարբարոսները, հանգարց այգին չոչնչացնեն, վարչապետից ուղարկել էին, վարչապետի աշխատակազմը ուղարկել էր, նույնպես քաղաքապետարան, հա, ու այնտեղ ասին սպասեք, ես իմացա, որ քննարկվում է այդ հարցը, ասին համբերեցի, հա, եկավ ամսի 16-ին պատասխան, որ ամսի, մայիսի 16-ին, բայց արդեն մայիսին ավերելուց հետո արդեն եկավ,
Վարչապետի նամակի պատասխանը, թույլ տվեք ընթերցել, հա? Հարթացեք։ Հարգելի պարոն Մկրչյան, ի պատասխանը հը վարչապետին հասցեագրված եւ հը վարչապետի աշխատակազմի քաղաքացիների ընդունելության եւ դիմումների քննարկման վարչության 18.04.2019 թվի հը 14-ին գրությամբ Երևանի քաղաքապետարանի քննարկման առաքված ձեր 19.04.2019 թվի M4370 դիմումին հայտնում եմ հետեւյալը։ Վարչացված հարցի քննարկման նպատակով Արտաշատ Սիթի ՍՊ-ի ներկայացուցիչը հրավիրվել է Երևանի քաղաքապետարան։ Հանդիպման ընթացքում ներկայացուցիչը տեղեկացրել է, որ կազմակերպությունը պատրաստակամ է ձեզ տրամադրել համապատասխան աջակցություն։ Հաշվի առնելով վերոգրյալը հայտնում եմ, որ հարցի կարգավորման համապատասխան տարբերակի վերաբերյալ ձեր եւ կազմակերպության համաձայնության դեպքում Երևանի քաղաքապետարանը պատրաստակամ է համայնքին վերապահված լիազորությունների եւ իրավասությունների շրջանակներում կազմակերպել համատեղ քննարկումներ։ Ամյան, նույն ամյանի ստորագրությունն է։ Եվ ի՞նչ։ Ես ի՞նչ ունեի իրենց հետ այլ խոսալու, պարոն Ղուշյան։ Բայց փաստորեն դրանից մի ամիս հետո այգին հոշոտեցին։ Այս գրությունը, որ եկավ արդեն ամսի 6-ին, այգին հոշոտված էր, արդեն 10 օր էր, 15 օր էր, արդեն ես նրանց հետ էլ ինչ խոսեի, ինչ խոսեի քաղաքապետարանի հետ, ինչ խոսեի, այդ չգիտեմ դրանց ինչ անվանեմ, կամ նրանց հետ ես ինչ խոսեի, ինչ խոսելու բան արդեն կար։ Ախր մեր կյանքում այդ ամյաններն ու մյուսները, այդ Արտաշատ Սիթիներն ու Երևան Սիթիները, այս Սիթիները նախկին ռեժիմի տեղերն են գնում են, սրանց ոչ դիմումին են, ոչ էլ գնացել են, որովհետև ես խոսելու բան էլ նրանց հետ չունեի։ Ինչ է հոշոտված այգին։ Ես չգիտեմ, սիրտ ասում է, դե սիրտ արի ու դիմացի, շատ ցավում եմ, գիտեք, ես նայեցի այդ կադրերը, ոնց կարող է հայ մարդը, դրանք հայր չեն, ես եթերից ասում եմ, դրանք պարզապես այն նախորդ ռեժիմի մնացուկներն են, որոնք ոչ մի սրբություն չունեն, եւ զարմանալին գիտեք որն է, սիրելի բարեկամներ, որ ես նոր իշխանությունները, անգամ չպատժեցին, գնահատական չտվեցին, չասեցին ես ինչ եք արել, ես այգին պտղատու ծառերով, ախր բնությունը մեզ չի ների, կա չի աստու պատիժը, ոնց կարելի է այսպես անել, ես չգիտեմ, ողակի ամեն անգամ ասում եմ չնիարթանամ, բայց ոնց չնիարթանամ, եւ որ կան այնպիսի ստրիկաներ, որոնց համար ոչ մի սրբություն չկա, ոնց կարելի էր այդ այգին հոշոտել, դուք պատկերացում եք, տասնամյակներ շարունակ մեր այսօրվա հյուրը քրտինքով այդ այգին փայփայել, խնամել, հասցրել էր մի վերջնական տեսքի եւ ընդամենը մի քանի ժամում այդ Արտաշատ Սիթի կոչեցյալ այդ բարբարոսները, ես այդպես էլ ասում եմ, եթե ես սխալ եմ թողնից դատի տամ, այդ սրիկաները, այդ ոչիլները վերացնում են այգին եւ մինչեւ հիմա հանգիստ ապրում են, դուք աստու պատիժը ստանալու եք։ Պարոն Մկրչյան, կներեք իհարկե, ես էլ եմ բորբոքում, բայց հավատացեք, որ չի կարելի այսպես վարվել, ես չի վերջո, հայ մարդը այդպես չի գանի, ես չգիտեմ դրանք ինչ ազգեն, ես ձեզ շատ իհարկե եւ ցավակցում եմ եւ համբերություն եմ մաղթում, ու ասեցի, դուք հրաշալի ընտանիք ունեք, ձեր որդին շարունակում է ձեր գործը, դեր 40 տարեկան չկա, արդեն գնդապետ է մեր պաշտպանության նախարարությունում, ձեր երկու դստրերը նույնպես փոխգնդապետ, ներողություն, ձեր երկու դստրերը նույնպես հայրենանվեր աշխատանք են անում եւ ձեր ընտանիքի հանդեպ այդպես վարվելը, ես չգիտեմ էլ ինչ ասեմ, սիրելի բարեկամներ, մարդ, որը իր կյանքով ապացուցել է, թե ով է ինքը, անցել է այդ պատերազմի բոլոր դաժանություններով, ծանր վիրավորվել, կարող էր եւ չվերադառնալ նորից ռազմադաշտ, բայց վերադարձել է, որտեղ հայրենասեր մարդ է, եւ այդ հայրենասիրությունը ինքը դրսեւորել է նաեւ այդ այգու կառուցման գործում, գիտեք, ես չգիտեմ էլ ոնց ասեմ, հիմա խոսում եմ, հուզում եմ, կարող է մի քանի բաներ լավերով թույլ տամ ասել, բայց նորից եմ կրկնում, աստու պատիժը հասնելու է այդ մարդկանց, միայն այդ այգուն, այգին ոչնչացնողներին պետք է այնպես պատժել, չգիտեմ, ես նոր քաղաքապետ է, իր թիմով, այդ ամյաններով մտածում եմ ինչ են անում,
Կներեք իհարկե, ես պարզապես ուզում եմ ներողություն խնդրել մեր հանրության անունից, որտեվ չգիտեմ ինչ ասեմ, ես այն դեպքն է, որ մեկնաբանություններ ավել մոտ է, ձեզ համբերություն։ Սերի բարեկամներ, ես շատ ցավում եմ, բայց սա է մեր ռեալ իրավիճակը, այսպիսին է այս օրվա կյանքը, եւ մենք այս ամենի միջով անցնում ենք, բայց ես հավատում եմ, որ գալու են լավ օրերը, որտեղ հնարավոր չէ այսպես շարունակել։ Ձեզ համբերություն բոլորին, մեզ բոլորիս համբերություն, այսօր այսքանը, ցտեսություն։ 1988 թվականին Շարպ ընկերությունը ստեղծում է առաջին հեղուկ բյուրեղային էկրանը հեռուստացույցի համար։ Ճապոնական Շարպ ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։